Ողբերգությանս հյուսվածքին ահա մի ուրիշ մասը ավելացրին, շնորհապարքև բարերարին նոր արտասուքների առատ պտուղներ ընծաբերելով։ Չափելով խոսքերը իմ կորստյան, որքանությունը որոշել բնավ չկարողացա։ Ջանացի հայտնել, պատմել այդ գոնե հակիրճ խոսքերով, սակայն լարելով ողջ արագությամբ թևերը մտքիս, էության երբեք հասու չդարձա։ Եվ պարտությունն իմ բանականության ձեռք սառած որպես բարկության բաժակ, անզորությունն այդ հոգիս ծվատող իբրև ճաշակում մահվան ընպեցի։ Իսկ այժմ էլ անթիվ իմ հանցանքները խղճալի ձայնով երգ եմ դարձրել։ Մի աներևույթ բարկ կրակարան բորբոքվում է մեջս անզովանալի, ասես թե անտես եռում են սաստիկ անշիջանելի հալոց քուրաններ, թունոտ նետերի սլակներ են խոր մխրճված սրտիս շտեմարանում, մահու տանջանքով լյարդ սնխոցում խիթերը բռնած երակները ողջ, երկունքի ցավն է դուրս գալուն անզոր գալարվում անել աղիքներիս մեջ, անմար հրայքն է լափել մոլեգին երիկամներս երկու կողմերից, անտանելի դառն մազն է կոկորդիս նախադուրն հասել, շնչապողիս մեջ հնչում են խրպոտ ու հուսակտուր ավաղի ձայներ։ Իմիսկ էության մասերը բազում մեկ-մեկ ու ներհակ, պատերազմում են ամբերջ իրար դեմ, երկչոտությամբ ու տագնապով վարան, վտանգի մեջ է այնտեղ ամեն ինչ։ Թեև հարազատ, բայց անհաշտելի ոսոխների պես, դավաճանաբար ջարդում են իրար։ Թաղված մեղքերի գարշելի տիղմում ոչ մեռած եմ ես և ոչ կենդանի, ու պատժապարտի կասկածոտությամ հայացքս քեզ են ուղել բարերար, որպեսի կյանքի այս անհույս վիհից դուրս բերես դեպի լույսը անցկալի։ Բան ի զ գ